Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Սիրելի հայրենակիցներ, անկեղծ երկրորդ այս օրակարգի շուրջ արձանագրվել էի, որպեսզի շատ հարցադրումների, այստեղ հնչած ելույթների պատասխանեի, բայց պետք է լրիվ ուրիշ բանի մասին ասեմ, որովհետև 3 օր շարունակ տարբեր ԶՊՎ-ներում, որը ժողովրդում հայտնի է կեպեզ է, ձերբակալվածների ժամանակավոր պահպանման վայրերում շտապօգնության պես այցելում ենք Գյումրիում տասնյակ ձերբակալվածների, տասնյակ բերման ենթարկվածների, այսպես ցուցակներ եմ կազմում, որպեսզի հարազատներին զանգեն տեղյակ պահեն, որ իր հարազատն ուր է, որտեղ մարդիկ 2-3 օր լուր չունեն իրենց հարազատներից։ Ո՞վ ասել։ Հա, հեսա կասեմ տեղյակ է։ Տիկին Պալյան։ Գիտեք, ԶՊՎ-ներում հանդիպում ես մարդկանց բանվորական հագուստով, կոմունալ տնտեսության բեռնատարների, վարորդների, հանդիպում ես մարդու, որն առողջական պրոբլեմ ունի, կոմունալ տնտեսությունում հավաքարարա ձևակերպած, հանդիպում ես մարդկանց, որ ոչ քաղաքական, ոչ բան, ոչ մի կապ չունեն, հանդիպում ես մարդու, պաշտոնաթող սպայի, որը թոշակի անցնելուց հետո վարձով է ապրում, քառօրյա 44 օրյա պատերազմի ամենաթեժ զորամասերից մեկի հրամանատարի տեղակալ է եղել։ Նայեք, վերանում եմ Վարդան Ղուկասյանից, նույնիսկ վերանում եմ Վարդան Ղուկասյանի եղբոր թոռներից, երբ խոսում եմ պարզ այն մարդկանց մասին, որ բերման են ենթարկվել, որ 2-3 օր պահելուց հետո գիտեք ինչ են արել։ Ժողովուրդ, ուզում եմ անկեղծ ասեմ, նայեք, հակակոռուպցիոն դատարանի մոտ, որտեղ կանգնելու տեղ չկա, նստելու տեղ չկա, բան, երբեմն կատակ եմ անում մեր հանրապետական գործընկերների հետ, ասում ժողովուրդ, օրինակ որ մտածեք տարիներ հետո, այստեղ ամեն օր ժամերով, օրերով բոլորս կանգնելու ենք, բիսեդկա կսարքեիք, նստարաններ կսարքեիք, նայեք, ոչ մի իշխանություն հավերժ չի, հասկացեք, չեմ ուզում որևէ մեկը վաղը ձերբակալվի, հասկացեք, գիտեք ինչ մեխանիզմ է այս քննչականը սովոր է, մարդուն 3 օր 3 պահել են, բերել են, ժամը լրացած է եղել, քննչականից թողել են դուս, մարդը դուս է եկել, բռնել տարել են մեղադրանք են առաջադրել, ժողովուրդ, վաղը ամեն մեկի դռանը չոքելու է, տիկին Էմմա Պալյան, Գյումրին բոլորիդ քաղաքն է, չէ, Գյումրիում քայլելու է, 3 կնոջ տվյալ մինչև հիմա չեմ կարողանում ճշտել, որ մեկուսարաններում է, չեմ կարողանում ճշտել առավոտվանից, տասնյակներով է ժողովուրդ ջան, նայեք, լավ կալանք են տալիս, ավանդաբար այս տարիների ընթացքում տասնյակ հարյուրավոր տղեկի կալանք են տվել, 2 ամիս նստել են, ասել են լավ են կարել, պայքարել են, դուրս են եկել, էլի եկել են հանրավաքի, վերջին 1 տարին քննիչներն ու դատավորները նոր պատժատ տեսակ են սահմանում, տեսակցությունների վրա արգելք, Պարոն Սիմոնյանի հետ մի անգամ առիթ ունեցել ենք խոսելու, այդ տեսակցությունների վրա, որ ժելեզնի արգելք են դնում, հատուկ են դնում, որտև այդ տեսակցությունների արգելք ձևակերպման տակ, պատգամավորների իրավունքներն էլ է ոտնահարվում, որ պատգամավորներից որևէ մեկը չգնա այդ կալանավորին տեսնի, որովհետև տեսել են այս 4 տարիների ընթացքում, ով բռնվել է, առավոտ գիշեր կողքը կանգնած ենք եղել, չենք թողել մենակ լինի, չենք թողել համարի, որ այս իշխանության այդ երկաթե մամլիչը մինչև վերջ ճզմելու է, բայց հիմա տեսակցությունների արգելքը համատարած է, նայեք, Սրբազան, Բագրատ Սրբազանի հետ 19 արդարների վրա, բոլորի վրա տեսակցությունների արգելքը դրել են, քիչ է, մեր Իգոր Սարգսյան, ազատամարտիկ դաշնակցության գերագույն մարմնի անդամ, ընտանիքի վրա են տեսակցությունների արգելք դրել։ Հիմա 3 առաջ օրը, շփ, թփ, Գյումրի դատարանում, չխ, տասնյակով կալանքներ են տալիս։ Լավ, համարեմ զանգվածային անկարգության մասնակից, համարեմ ցույցի մասնակից, համարեմ ոստիկանին վատ խոսք ասած, լավ այդ մարդկանց տեսակցությունների արգելքը ինչի են դրել։
Ժողովուրդ, մի բան պատկերացրեք, Գյումրին էլ 1.5 միլիոնանոց Երևան չի։ Գյումրին շատ ավելի փոքր է, որտեղ 1-2 տասնյակ ձերբակալվածը արդի գաղութ 2 ամսով ուղարկված է ընտանիքներ, որոնք վարձով են ապրում, որոնք այդ աշխատող մարդու հույսին են։ Պատկերացրեք այդ քաղաքի տեսակարգշռի մեջ ինչ դեր է ունենում։ Իմիջայլած մի բան, այլ թեմա։ Երեք հական ծակեց այդ, հիմա շատ եք պաշտպանում, չէ՞ մի հատ կարգալույս տերտեր կա Ստյոպա անունով։ Պարզվում է։ Ինչ։ Հա, Ստեփան, լավ։ Պարզվում է, Կադիրովի մոլի երկրպագուն է։ Գնացեք, պաշտպանեք Կադիրովի մոլի երկրպագուին։ Գնացեք ու պաշտպանեք կարգալույց եղած Կադիրովի մոլի երկրպագուին։ Դուք անհատապես Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կարող եք գնալ, որտեղ ուզում է, ինչ ուզում է անի, արարողություն է ուզում անի, բայց երբեք եկեղեցական արարողություն չի։ Խնդրանքս ու կոչս մեր հայրենակիցներին, հավատավոր հայրենակիցներից որևէ մեկին չմոլորեցնեք, տանեք մեղ գործելու իբր պայմանական պատարագի մասնակից։ Երեք իմ գործընկերները ընդդիմադիր շատ էին ասում, որ քաղաքացիական պայմանագիրը հետևողական է, համաձայն չեմ իրենց հետ։ Հետևողական չեք, ներողություն եմ խնդրում, հետևողական չի քաղաքացիական պայմանագիրը, հետևողականը մեկ մարդ, Նիկոլ Փաշինյանը, ես մի առիթով ասել եմ, եթե հետևողական լիներ քաղաքացիական պայմանագիրը, դալիճում նստած քաղաքացիական պայմանագրի պատգամավորները, քաղաքացիական պայմանագրի արդեն հազարավոր անդամները, ոնց ալնում, որ հետևողականության արդյունքում մի օրվա մեջ, որ որոշում է Նիկոլ Փաշինյանը, Արարատը այլևս պետք է մոռացվի, քաղաքացիական պայմանագրի բոլոր անդամները ասում են այն զինանշանը, որ մենք ունենք, որ ձևակերպել էինք Արարատի կոնտուր, այլևս էդի Արարատի կոնտուրը չի։ Էդի, չգիտեմ, Ֆուկուսիմա օրինակ լեռն է։ Հետևողականությունը, եթե ասում եք, անցած տարվա Մյուրոն օրներքի արարողությանը, ես տեսել եմ այս դալիճում նստած շատ պատգամավորների, որպես հայ առաքելական եկեղեցու, Մայր Աթոռի, ամենայն հայոց կաթողիկոսի հետևորդներ, որոնք իրոք եկել էին մեր Մայր Աթոռի, մեր եկեղեցու 7 տարին մեկ առնվազն ամենակարևոր իրադարձություններից մեկին, Մյուրոն օրներքին։ Հիմա շեֆը ասել է, չգիտեմ, կտրիչ է ասել, բոլորը շեֆի ասածով ասում են, մի տարի առաջ կտրիչ բառ ոչ մեկի բերանից պլասկագուկցիով դժվար էր հանել ու հասկանալի էր, որտեղ ամեն մեկը առաքինի որպես հավատացյալ չէր կարող իրեն թույլ տալ։ Հետևողական, որ ասում ենք, ժողովուրդ հետևողական չի, որովհետև Նիկոլ Փաշինյանը մի օր կանգնում մի բան է ասում, բոլորը պարտադիր պետքա կրկնեն, բոլորը պարտադիր պետքա կրկնեն, ամեն հարցում, այսինքն այս 7 տարվա մեջ մարդ խելառեր, թե շաբաթը մեկ ինչ ասել, նույն Ղարաբաղի հարցով, հետևողական չեք, որովհետև Ղարաբաղի հարցով 19 թվականին ասել եք Արցախ Հայաստան է եւ վերջ, պատերազմին ասել եք հաղթելու ենք, ֆորմեկը հակած, նկարված, Արցախ գնացած, 21 թվականին ասել եք դե բանակցություններում պրոբլեմ կար, 22 թվական մի բան, 23, 24, 25-ին մեկ էլ եկել է, Նիկոլ Փաշինյանը ասել է մենք Ղարաբաղից հրաժարվանք, որ մեր պետականությունը պաշտպանենք, բոլորը կրկնում են, դա հետևողականություն չի։ Ու վերջում, էլի երեկվային պատմական էքսկուրսի, նայեք, 88 թվական, մայիսի 28, Ազատության հրապարակ, Ղարաբաղյան շարժումներ, Անդրանիկ Քոչարյանին մեջ եմ վերում, Անդրանիկ Քոչարյանը մեջն էր, երբ որ մայիս 28-ին Մովսես Գորգիսյան, հանգուցյալ Վարագա Առաքելյան, Ռապայել Իշխանյան, այսօր կա Ռապիկ Համբարձումյան, Մեխակ Գաբրելյան, անկախության օրն էին ուզում նշեին, այդ օրվա Ղարաբաղյան շարժման ղեկավարները բեմի վրա չէին, որտեվ իրանք համաձայն չէին դրա, ու այդ օրը Մովսես Գորգիսյանը, որ ասեց, դե վերջապես պարզեք այդ եռագույնը,
Առաջի անգամ էր, որ եռագույն էր Ազատության հրապարակում պարզվում Ղարաբաղյան շարժման այդ ղեկավարությունը այդ օր այնտեղ չէ։ Հետո կրկնում եմ, հետո փուլերով է։ Իսկ դաշնակցությունը Հայաստանում այդ օրերին հիմնադրվում էր մի քանի նորաստեղծ կուսակցությունների հեմքի վրա։ Մեկի անունը գիտեք ինչ էր։ Շնորհակալություն։ Հայաստանի ազգային անկախության կուսակցություն։ Շնորհակալ եմ։